Արտախորհրդարանական ընդդիմությունն այսօր Մոսկվայի կենտրոնում հերթական բողոքի ակցիան է անցկացրել, որը սակայն արտոնված չի եղել քաղաքային իշխանությունների կողմից։ Ընդդիմության մի քանի հարյուր աջակիցներն Ալեքսեյ Նավալնու մերձավոր զինակից Լյուբով Սոբելի գլխավորությամբ Չիստի Պրուդի մետրոյի կայարանից երթով շարժվել են դեպի Պուշկինի արձանին հարող տարածք։ Այստեղ ոստիկանական մեծ ուժեր են կուտակված եղել։ Ցուցարարները պահանջում են վերջ տալ իշխանությունների ընդդիմախոսների դեմ բռնաճնշումներին, ազատություն քաղաքական տարկյալներին կոչեր են հնչում։ Ոստիկանության տվյալներով բողոքի ակցիայի մասնակիցների թիվը չի գերազանցել 750-ը, ակցիայի կազմակերպիչները նշում են մի քանի հազար թիվը։ Չինաստանի հատուկ վարչական շրջան Հոնկոնգի ոստիկանությունն այսօր կրկին արցունքաբեր գազ և առնվազն երկու ջրցան մեքենա է կիրառել քաղաքի կենտրոնում հավաքված հազարավոր ցուցարարներին ցրելու համար։ Դրանի պատասխան բողոքի ակցիայի մասնակիցները քաղաքի կենտրոնում սկսել են բարիկադներ կառուցել, հետագայում դրանք հրկի զբել են։ Բողոքի ակցիաները Հոնկոնգում շարունակվում են արդեն 13 շաբաթ։ Ցուցարարները պահանջում են սահմանափակել պաշտոնական Պեկինի միջամտությունը Հոնկոնգի ներքին գործերին։ Ավելի վաղ տեղեկություններ էին հայտեկել, որոնց համաձայն Չինաստանը շարունակում է զորքեր կուտակել Հոնկոնգի վարչական սահմանի հարևանությամբ։ Թալիբան շարժման զինյալներն այսօր լայնածավալ հարձակում են ձեռնարկել Աֆղանստանի հյուսիսի խոշորագույն քաղաքներից մեկի Կունդուզի ուղությամբ։ Քաղաքը միաժամանակյա գրոհի է ենթարկվել մի քանի ուղություններով, հաղորդում են տեղական լրատվամիջոցները։ Աֆղանստանի նախագահի մամուլի խոսնակը հայտնել է, որ այս պահին մարտերը շարունակվում են Կունդուզի մի շարք հատվածներում, որոշ թաղամասերում կառավարական ուժերին հաջողվել է հետ մղել Թալիբանի զինյալներին։ Աֆղանստանի պաշտպանության նախարարության տվյալներով առավոտյան մարտերի հետևանքով Թալիբները վերահսկողություն են սահմանել Կունդուզի քաղաքային հիվանդանոցի հանդեպ։ Հիվանդանոցի ներսում գտնվող քաղաքացիական անձիկ որպես պատանդ են պահվում, նշել է նախարարության խոսնակը։ Թեհրանից հյուսիս գտնվող Իմամ Խոմեյնի անվան տիեզերական կենտրոնում օգոստոսի 29-ին անհաջողությամբ է ավարտվել իրանական արտադրության հրթիռի փորձարկումն։ այս մասին այսօր Ռոյտերզին են փոխանցել տիեզերական կենտրոնին մոտ կանգնած անանուն աղբյուրները, հաղորդելով, որ վթարի պատճառը տեխնիկական անսարքություններն էին, որոնք ի վերջո հանգեցրել են շարժիչներից մեկի պայթյունին։ Մեր երիտասարդ գիտնականներն այժմ աշխատում են ծագած տեխնիկական խնդիրների հաղթահարման ուղղությամբ, նշել են իրանցիները։ Ամերիկյան աղբյուրների փոխանցման խոսքը իրանական արտադրության արբանյակի արձակման անհաջող փորձի մասին է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Թվիթերի իրեջում հրապարակել է իրանական հրթիռի վթարի վայրի տիեզերքի ծարված լուսանկարները, պնդելով, որ Վաշինգտոնը տեղի ունեցածի հետ որևէ կապ չունի։ իրանական կողմը, սակայն, այսօր կեսօրին հայտարարել է, որ տեղի ունեցած միջադեպի արդյունքում Նահիդ մեկ արբանյակը չի տուժել։ Նահիդն այստեղ է, և ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր դա տեսնում են, Թեհրանում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է Իրանի հեռահաղորդակցության նախարար Մոհամադ Ջավադ Ազարի Ջահրոմին։ Նրա խոսքով Խոմեյնի անվան տիեզերական կենտրոնում տեղի ունեցածի վերաբերյալ առաջիկայում պաշտոնական մեկնաբանությամբ հանդես կգա Իրանի պաշտպանության նախարարությունը։ Թուրքիան լրջորեն քննարկում է ռուսական արտադրության նորագույն Սու 57 ռազմական ինքնաթիռների ձեռքբերման հեռանկարն։ այս մասին ուրբաթ երեկոյան հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թուրքիայի նախագահի խոսքով պաշտոնական Անկարան այս հնարավորությունը սկսել է դիտարկել այն բանից հետո, երբ Վաշինգտոնը հրաժարվեց Թուրքիային F-35 մագնիշի կործանիչներ վաճառել։ Եթե Միացյալ Նահանգները շարունակի F-35-ների վաճառքի հարցում նման դիրքորոշում դրսևորել, մենք կզբաղվենք այս հարցով։ Սու-35 կամ Սու-57 օդանավերը ձեռք բերելուց զատ, մենք քննարկում ենք նաև հետևյալ հարցը. ինչ կարող ենք անել մենք Թուրքիայի ռազմական արդյունաբերությունը զարգացնելու նպատակով, նշում էր Էրդողանը։ Թուրքիայի նախագահի խոսքով բանակցությունները Ռուսաստանի հետ այս պահին շարունակվում են։ Մենք քննարկում ենք գործարքի վարկավորման, ինչպես նաև օդանավերի համատեղ արտադրությանը վերաբերող հարցերը, նշել է Թուրքիայի նախագահը։ Սու-57 օդանավերը 5-րդ սերնդի կործանիչներ են համարվում, դրանք առայժմ օգտագործվում են բացառապես Ռուսաստանի զինված ուժերի կողմից։